հարց համար 10-ը Հայաստանի Հանրապետության Գյումրու քաղաքապետարանի եւ վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի միջեւ Գյումրու քաղաքային ճանապարհներ տրանշ Բ դրամաշնորային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան, պարոն Պապիկյան, ես առաջարկում եմ 11-րդ հարցն էլ, քանի որ ստեյության նույնի շարունակությունն է, միասին զեկուցել։ Խնդրեմ։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր հաստատմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության Գյումրու քաղաքապետարանի եւ վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի միջեւ Գյումրու քաղաքային ճանապարհներ տրանշ Բ եւ տրանշ Գ դրամաշնորային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանության տալու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, Հայաստանի Հանրապետության եւ վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի միջեւ 2016 թվականի մայիսի 11-ին ստորագրված Գյումրու քաղաքային ճանապարհներ վարկային համաձայնագրով սահմանված տրանշ Բ դրամաշնորային համաձայնագրով նախատեսվում է 2.650.000 եվրո դրամաշնորային միջոցների ներգրավում ծրագրի համաֆինանսավորման նպատակով եւ տրանշ Գ դրամաշնորային համաձայնագրով նախատեսվում է 2.000.000 եվրո դրամաշնորային միջոցների ներգրավում ծրագրի համաֆինանսավորման նպատակով։ Ծրագրի նպատակն է աջակցել Հայաստանի Հանրապետությանը Գյումրի քաղաքում հիմնական ճանապարհների վերակառուցման եւ հանրային լուսավորության արդիականացման գործընթացներում, մասնավորապես ճանապարհածածկույթի եւ մայթերի նորոգում, ինչպես նաեւ ջրահեռացման, ենթակառուցվածքների արդիականացում, հետիոտնային նոր տարածքների կառուցում, քաղաքային լուսավորության ենթակառուցվածքների վերակառուցում, ավտոկայանատեղիների վերաբերյալ ռազմավարության մշակում։ Դրամաշնորային միջոցներն ուղղվելու են ընտրված ճանապարհների վերակառուցմանը, ներառյալ մայթերի եւ ջրահեռացման ցանցերի բարելավմանը, ճանապարհային անվտանգության աշխատանքների իրականացմանը, լուսադիոդային LED լուսատուների եւ փողոցային լուսավորության այլ սարքավորումների տեղադրմանը։ Ուստի նախագծով առաջարկվում է հավանություն տալ Հայաստանի Հանրապետության վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի միջեւ ստորագրված Գյումրու քաղաքային ճանապարհներ վարկային համաձայնագրով սահմանված տրանշ Բ եւ տրանշ Գ դրամաշնորային համաձայնագրերի ստորագրմանը։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, այստեղ մի հարց ասացում եմ, բոլոր աշխատանքների նախագծերը կան թե նոր պետք է նախագծերը արվեն եւ այսինքն բովանդակությունը կոնկրետացված արդեն պատրաստ է, թե դեռևս հայեցակարգային մակարդակում։ Պարոն վարչապետ, դուք գիտեք արդեն, որ մի քանի տարի շարունակ Գյումրիում սկսվել է պրոցեսը, սկսած 16 թվականից, այսինքն ճանապարհների արդիականացման եւ նշվել ենթակառուցվածքների բարեկարգման ուղղությամբ։ Այս տարի հսկայածավալ աշխատանք կատարվեց, անգամ նախորդ տարիներին թերացված աշխատանքները փորձեցինք այս տարի կարգավորել։ Հիմա հաջորդ տարվա պլանավորման համար աշխատում ենք նաեւ նախագծող ընկերության հետ, նախագիծը ըստ էության արդեն պատրաստ է, կան մի քանի համաձայնեցման խնդիրներ Գյումրու քաղաքապետարանի հետ։ Մեր նախարարությունը մշտապես ամենշաբաթյա ռեժիմով աշխատանքներին մասնակցում է, մասնավորապես իմ տեղակալներից մեկը կցված է աշխատանքներին եւ յուրաքանչյուր շաբաթ լինում է Գյումրիում եւ աշխատանքների մասին զեկուցում է։ Այսօր նույնպես այդ այցերից մեկն է։ Կարծում եմ, ինչ տարեվերջ մենք ամբողջական արդեն պատրաստ կլինենք մյուս տարվա աշխատանքներին։ Ամբողջությամբ։ Շատ լավ, այստեղ ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետեւյալ խնդրի վրա, որ ամենայն դեպս կան ազդակներ, որ առնվազն զբոսաշրջության հետ կապված հյուրանոցային ոլորտում որոշակի ներդրումային ծրագրեր են առաջարկվում Գյումրիում, որովհետև այս տարվա փորձը ցույց տվեց, որ Գյումրիում հյուրանոցային տնտեսությունը ընդլայնվելու կարիք ունի, եւ այստեղ շատ կարեւոր է, որ կառավարությունը շատ արագ եւ օպերատիվ արձագանքի, որպեսզի նոր հյուրանոցներ կառուցելու գործընթացը պատշաճ արագությամբ գնա, որպեսզի այն տեմպը զբոսաշրջության առումով, որ Գյումրին վերցրել է այս տարի, կարողանա, այսինքն չկոտրենք այդ տեմպը, այս շատ կարևոր է, խնդրում եմ հաշվի առնել։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, այլ հարցեր չկան, հարցերը ստայդեմ քվեարկության է դրվում հարց համար 10-ը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված է, հարց համար 11-ը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։